Մակում Թուրքիայի մշտական ներկայացուցիչ Դեսպան Սեդա Օնալը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում իր ելույթում հիշեցրել է համատեղ պատմական հանձնաժողով ստեղծելու Թուրքիայի առաջարկը։ Ինչպես է գնահատում նրա ելույթը։ Դրա մասին ոչ միայն Օնալն է խոսում, այլև խոսում են Թուրքիայի ղեկավարներն իրենց պաշտոնական հայտարարություններում։ Նույնիսկ պաշտպանության նախարարն է վերջերս նման հայտարարություն արել։ Սա արտահայտում է թուրքական վերնախավի և իշխող շրջանակների ընդհանուր մոտեցումը, որ պարզ չէ, եղել է ցեղասպանություն, թե չի եղել։ Այս հարցը պետք է քննարկվի, ուսումնասիրվի պատմաբանների կողմից։ Սա ներկայացվում է Թուրքիայի կողմից որպես շատ մեծ առաջընթաց այն առումով, որ Թուրքիան չի ասում պաշտոնապես, որ չի եղել ցեղասպանություն։ Ասում է պարզ չի, պետք է պատմաբանները քննարկեն։ Սա իր մեջ պարունակում է շատ մեծ վտանգ ցեղասպանության ճանաչման խնդրում, որովհետև այդպիսով հարցականի տակ է դրվում ցեղասպանության պատմական փաստը։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Թուրքիան ոչ թե բացահայտ ժխտում է, այլ հարցականի տակ է դնում ցեղասպանության փաստը և դա ներկայացնում է որպես առաջընթաց։ Սա վտանգավոր է նաև այն առումով, որ Թուրքիան սա ներկայացնում է որպես ժամանակակից մոտեցում։ Սա ավելի վտանգավոր է, քան եթե Թուրքիան ուղղակի ժխտի ցեղասպանությունը։ Կարծում եմ կարող են լինել գործիչներ, որոնք առանց խորանալու էության մեջ ասեն. «Այ տեսեք Թուրքիան ինչքան ճիշտ է մոտենում, ինչքան քաղաքակիրթ է»։ Բայց սա շատ վտանգավոր է, որին պետք է դեմ լինել և հրաժարվել նման մոտեցումից։ Իմիջայլոց ես նաև շատ հայ պատմաբաններ ստացել են հրավերներ նման հանձնաժողովներում ներգրավելու համար, բայց իհարկե մենք մերժել ենք։ Ցեղասպանությունը պատմական փաստ է, այստեղ հավաքվելու, քննարկելու հարց չկա։ Սեդատ Օնալը նաև հայտարարել է, որ պատմաբանների հանձնաժողովը կլինի տարածաշրջանային խաղաղության և համագործակցության նախաձեռնություն։ Սրանով ինքը հարցականի տակ է դնում պատմական մի փաստ, որը Թուրքիայի պատմության ամենամութ, ամենադժան էջերից մեկն է՝ հայոց ցեղասպանությունը։ Եվ եթե Թուրքիան չի ընդունում այդ փաստը, որն ընդունել է աշխարհի մոտ 30 երկիր, նշանակում է, նա ավելի նուրբ միջոցներով կեղծում է պատմական իրականությունը։ Այս պայմաններում ոնց կարելի է այն պետության հետ, որը քաղաքակիրթ մեթոդներով կեղծում է պատմությունը, համագործակցել և իր այդ առաջարկով ցույց տալ, թե այդ առաջարկով իբր պատրաստ է համագործակցության։ Սա հերթական թուրքական խաբեությունն է, որը նոր չէ։ 2005-ին Էրդողանն այդ առաջարկով հանդես եկավ։ Այսինքն հայկական կողմը որևէ կերպ չի կարող այս առաջարկին համաձայնություն տալ։ Իհարկե, ես համոզված եմ, որ չի կարող համաձայնել, որովհետև ցեղասպանությունը պատմական փաստ է, որն ընդունված է ոչ միայն Հայաստանում և հայերի կողմից, այլև աշխարհով մեկ։ Շատ երկրներ, շատ միջազգային կազմակերպություններ դատապարտել են այդ պատմական փաստը։ Եթե դրան գիտական տեսանկյունից անդրադառնանք, ապա դա շատ լավ, մանրամասն ուսումնասիրված է։ Ես էլ ունեմ համապատասխան մենագրություն՝ Օսմանյան կայսրություն, ցեղասպանության ծրագրի ծագումնաբանությունը։ Այսինքն բոլոր այդ հարցերը վաղուց պարզված ուսումնասիրված են, մանրամասները բացահայտված են։ Եթե թուրք պատմաբանները ոչ թե հարցականի տակ դնեն ցեղասպանության փաստը, այլ ցանկություն հայտնեն ուսումնասիրել ցեղասպանության ինչ-որ դրվակ, դա ուրիշ հարց է, օրինակ նպաստեն ցեղասպանության ավելի խորը ուսումնասիրմանը, բայց ցեղասպանության փաստը հարցականի տակ դնելն անընդունելի է։ Առաջին լրատվականի զրուցակիցներ՝ թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։ Թուրքիայի նախագահի առողջական խնդիրների հետ կապված վերջին օրերին շրջանառվում են ամենատարբեր վարկածներ։ Ձեր տպավորությամբ ինչ է կատարվում իրականում։ Իրականությունն այն է, որ այդ մարդն իսկապես ունի առողջական խնդիրներ։ Տեսանք, որ հեռավար ձևաչափով մասնակցեց պլանավորված միջոցառմանը, այսինքն կարծես թե լուրջ բան չէ։ Այսօր էլ ինֆորմացիա եղավ, որ չնայած նախապես հայտարարվել էր, որ մինչև մայիսի 3-ը չի մասնակցելու նախընտրական քարոզարշավին, վաղը մասնակցելու է Իզմիրում նախատեսված միջոցառմանը, բայց ձևաչափը հստակ չէ։ Ամեն դեպքում կարելի է ենթադրել, որ այնինչ գրում էին, թե ինֆարկտ է, վիճակը ծանր է եւ այլն, իրականությանը չի համապատասխանում։ Հավանական է, որ հոգնածությունն իր դերը խաղաց, որովհետև Էրդողանի գրաֆիկն իսկապես շատ հագեցած է։ Բացառում եք, որ սա PR-ի կամ քարոշչական նպատակների համար է արվել։
Իհարկե բացառված է, որ նման բան լինի, որովհետև նախ նման բան ընդունված չէ Թուրքիայում եւ երկրորդ նրան պետք չէ դա անել, դրա կարիքն ուղղակի չկա։ Հստակ որևէ բան ասելը դժվար է, բայց ընդդիմությունը կարծես թե հաղթանակի հասնելու ավելի մեծ շանսեր ուներ, ինչ որ բան փոխվել է այդ պատկերում։ Իմ ընկալմամբ վերջին մի քանի շաբաթների ընթացքում Էրդողանին հաջողվեց ավերիջ երկրաշարժի թեման երկրորդ պլան մղել թուրքական ԶԼՄ-ների էջերից եւ դա իհարկե իր ճարպկության, խորամանկության, փորձառության արդյունք է։ Իսկ դա կարևոր էր, որովհետեւ երկրաշարժն իսկապես ցույց տվեց, որ իշխանությունները ոչ միայն ապիկար են գտնվել, այլ նաեւ հստակ էր, որ հանցանքի տարեր պարունակող շատ գործողություններ են արվել։ Կոռուպցիոն համակարգերը, որ կան շինարարության հետ կապված, ենթակառուցվածքները չեն կառուցվել, որ օգնությունը հատուկ ուղղորդված է եղել այն տարածքներ, որտեղ իշխանությունը տեղական կառավարման մարմիններում իր ներկայացուցիչներն է ունեցել եւ այլն։ Այս բացահայտումներն իհարկե ծանր եւ լուրջ հարված էին իշխանությունների համար, բայց վերջին մի քանի շաբաթների ընթացքում Էրդողանը կարողացավ այդ ավերիջ երկրաշարժի թեման երկրորդ պլան մղել, օգտագործելով ամենատարբեր հնարքներ։ Պաստորեն Էրդողանին հաջողվեց ընդդիմությանը զրկել կարևոր հաղթաթղթից, որով կարող էին քննադատել իշխանություններին։ Հաղթանակի մասով հստակ կանխատեսումներ կարող եք անել, դեռ վաղ չէ։ Իհարկե դեռ վաղ է, հարցումները, որ հրապարակվում են, քաղաքականապես շատ կապված են կամ ընդդիմության, կամ իշխանության հետ։ Դեռ վաղ է որևէ բան ասել, բայց ինձ մոտ կա տպավորություն, որ իշխանություններն Էրդողանի խարիզմայի եւ ճարպկության շնորհիվ կարծես թե կարողանում են ավելի առաջ անցնել ընդդիմությունից։ Կոնկրետ Էրդողանն էլ գնալով իր ձայները կավելացնի, ես համոզված եմ։ Ընդդիմության առաջնորդ Քեմալ Քրչդարողլուն չի կարող մրցակցել Էրդողանի հետ, նա չի անցկացնում նույն թվով հանդիպումներ, ինչ Էրդողանը, նրա հանդիպումներին այդքան շատ մարդ ներկա չի լինում։ Այնպես որ իշխանությունն առաջ է անցնում ընդդիմությունից այս պահին, թե ինչ կլինի հետագայում դժվար է ասել, իհարկե շատ բան կախված կլինի Էրդողանի առողջական վիճակից։ Եթե Էրդողանը կարողանա մոտ օրերս վերադառնալ նախընտրական պայքար, ապա իշխանությունները հաղթելու ավելի շանսեր կունենան, եթե իսկապես լուրջ բան լինի Էրդողանին եւ նա երկար ժամանակով դուրս մնա նախընտրական պայքարից, դա հարված կլինի իշխանություններին, որից ընդդիմությունը կարող է օգտվել։ Եթե իրադարձությունները նման սցենարով զարգանան, հնարավոր է, որ Թուրքիայում նախագահական ընտրությունները հետաձգվեն։ Դժվար է ասել, չեմ կարծում, որ այդ պայմաններով հնարավոր լինի ընտրությունները հետաձգել։ Չնայած այդ ծանրաբեռնված օրակարգին, որի մասին ասացի, Էրդողանը շարունակում է Ադրբեջանին ուղղորդել Արցախի եւ Հայաստանի վերաբերյալ հարցերում։ Լաչինի միջանցքում ադրբեջանական անցակետի տեղադրումն օրինակ ինչ արձագանք գտավ Թուրքիայում։ Ես համոզված եմ, որ Ադրբեջանն ինչ անում է ոչ միայն Թուրքիայի հետ համաձայնեցված, այլ նաեւ շատ դեպքերում հետևում է Թուրքիայի հորդորներին, խորհուրդներին։ Այդ երկու երկրների ինտեգրումը շատ ավելի խորն է գնացել, քան ասենք մինչև պատերազմներ։ Ադրբեջանն աստիճանաբար կորցնում է ինքնուրույն քաղաքականություն վարելու իր հնարավորությունը եւ դառնում գործիք Թուրքիայի ձեռքին։ Ինչ վերաբերում է արձագանքներին, այդ թեման Թուրքիայում առանձնապես ուշադրության կենտրոնում չի հայտնվում, որովհետև թուրքական հասարակության մոտ ընկալումն այնպիսին է, որ Ադրբեջանը հաղթել է պատերազմում, խնդիրը լուծվել է։ Միջին վիճակագրական Թուրքին այդ հարցերը չեն հետաքրքրում։ Այնպես որ սա Էրդողանի համար նախընտրական պայքարում առանձնապես միավորներ բերող բան չէ, իհարկե դրական է, բայց Էրդողանը նախընտրական պայքարում շատ ավելի մեծ իրողությունների վրա է շեշտը դնում, օրինակ նախորդ օրը Ակույու ատոմակայանի բացումը։ Այսպիսի բաներ նրանց ավելի շատ են հետաքրքրում։ Մեդիալաբի հարցերին պատասխանում էր թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։